Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հետաքրքիր բան ասես, վարչապետ, ասես, որ նախ դատաիրավական բարեփոխումների համար հասարակական լուրջ պահանջ կա, այսինքն հասարակության վստահությունը բացակայում է, և երկրորդ, նախկին դատաիրավական համակարգը սպասարկել է նախորդ իշխանության շահերը, ստվերային կամ ոչ ստվերային կերպով։ Հիմա տեսեք, այստեղ հետաքրքիր, այսինքն սայն արգումենտներ, որից վարչապետը բխեցնում էր վեթինգի իրականացման այդ անհրաժեշտությունը։ Հիմա եթե քննարկելու լինենք այս համատեքստում, ապա նախ ով է որոշել և ինչ շրջանակներում է որոշվել, որ հասարակության մոտ առկա է ակնհայտ անվստահություն դատաիրավական համակարգի նկատմամբ։ Ես գտնում եմ անձամբ, որ կա, բայց իշխանությունը ինչպես է դա որոշել։ Իրականացվել է հանրակրվեի միջոցով, թե հասարակական հարցումների միջոցով, թե փորձագիտական հետազոտությունների միջոցով, այսինքն այդ ամենը չկա։ Հիմնական կիրառում է նախասեմ անցումային հասարակությունների դեպքում, անցումային հասարակությունները, որոնք են, եթե շատ այսպես ասած չմանրամասնեմ, չդետալացնեմ, երբ տեսեք, օրինակ, տիպիկ օրինակը, կլասիկ օրինակը հետ խորհրդային երկրներն էին, երբ խորհրդային կարգերի փլուզումից հետո նոր ժողովրդավարական համակարգ մտավ այդ երկրներ, և այդ հասարակությունները համարում էին անցումային հասարակություններ, կամ երբ տվյալ պետության մեջ տեղի էին ունենում քաղաքացիական պատերազմներ, կամ պատերազմներ, կամ ցեղասպանություններ, մասսայական բռնություններ, ջարդեր, այդ համակարգից անցումը ժողովրդավարական համակարգի անցումային հասարակությունն է։ Այսինքն նախ պիտի սահմանենք, որ անցումային հասարակություն ենք, հետո միայն խոսենք անցումային արդարադատության և վեթինգի մասին, ես ճիշտ եմ հասկանում։ Հետաքրքիր բան ասես, վարչապետ, ասես, որ նախ դատաիրավական բարեփոխումների համար հասարակական լուրջ պահանջ կա, այսինքն հասարակության վստահությունը բացակայում է, և երկրորդ, նախկին դատաիրավական համակարգը սպասարկել է նախորդ իշխանության շահերը, ստվերային կամ ոչ ստվերային կերպով։ Հիմա տեսեք, այստեղ հետաքրքիր, այսինքն սայն արգումենտներ, որից վարչապետը բխեցնում էր վեթինգի իրականացման այդ անհրաժեշտությունը։ Հիմա եթե քննարկելու լինենք այս համատեքստում, ապա նախ ով է որոշել և ինչ շրջանակներում է որոշվել, որ հասարակության մոտ առկա է ակնհայտ անվստահություն դատաիրավական համակարգի նկատմամբ։ Ես գտնում եմ անձամբ, որ կա, բայց իշխանությունը ինչպես է դա որոշել։ Իրականացվել է հանրակրվեի միջոցով, թե հասարակական հարցումների միջոցով, թե փորձագիտական հետազոտությունների միջոցով, այսինքն այդ ամենը չկա։ Այսինքն այս հայտարարությունը պիտի նախորդեին հարցումները, պիտի նախորդեր, այսինքն հասարակության կարծիքի լուրջ ուսումնասիրություն պիտի լիներ, անհրաժեշտություն էր։ Օրենքն է այդպես պահանջում, թե դա ձեր… Մենք օրենքը դեռևս չունենք, օրենքը դեռ նոր պետք է ընդունվի։ Այսինքն դրա հիման վրա, այսինքն օրենքի ընդունում պետք է լիներ հասարակական անհրաժեշտություն, և այն միակ անհրաժեշտությունը, որ վեթինգի մասին օրենքի կիրառմամբ կձևավորվեին այդ հասարակական հարաբերություններ, կկարգավորվեին այդ հասարակական հարաբերությունները։ Հիմա եթե մենք չունենք այդ ամենը, ստացվում է այնպիսի մի բան, որ սա ընդամենը վարչապետի ցանկությունն է, ես այսպես եմ գնահատում։ Եվ երկրորդ հանգամանքն է, շատ կարճ նշեմ, նշես, որ նախորդ ներկա դատաիրավական համակարգը ստվերային կերպով կամ ոչ ստվերային կերպով սպասարկել է նախկին իշխանության շահերը։ Սա իր մեջ հանցագործության տարեր է պարունակում, և սրա համար հանցագործության մասին հայտարարություն է, հանցագործության մասին հաղորդում է հայտարարությունը, և սրա համար ընդհանրապես անհրաժեշտություն չկա վեթինգի մասին օրենք ընդունելու կամ վեթինգային հանձնաժողով ստեղծելու։ Այսինքն վարչապետ այսօր սուպերվարչապետական մեր համակարգում ունի այն բոլոր իրավական լծակները, որի պայմաններում կարող է ԱԱՀ-ի կամ ոստիկանության կամ հզոր պեկի միջոցով այդ ամենը բացահայտել։ Այսինքն վեթինգի իրականացման անհրաժեշտությունը ամենայն դեպս ինքը չնշեց։ Այսինքն դուք հիմքեր չեք տեսնում այս պարագայում վեթինգ իրականացնելու, ես ճիշտ եմ հասկանում ձեր դիրքորոշումը։ Ես տեսնում դատաիրավական բարեփոխումներ իրականացնելու անհրաժեշտություն։ Վարչապետը ասում է, որ ինքը լծակ չունի դա անելու, որովհետև իշխանությունների տարանջատման սկզբունք կա, օրենսդիր գործադիր, դատական իշխանությունները տարանջատված են, և ինքը չունի լծակներ բարեփոխելու այդ համակարգը։ Ես համաձայն չեմ, քանի որ ելի եմ ասում, մեր սուպերվարչապետական համակարգը այնպիսին է, որ մանավանդ Հայաստանի Հանրապետությունը այն փոքր պետությունն է, որի դեպքում ես չեմ կարծում դժվարություններ իրենց ներկայացնում այն բոլոր նպատակներին հասնելու առանց վեթինգի, ինչ որ վարչապետը նշեց։ Հիմա եթե մենք պարզենք, որ դատավորը ներգրաված է եղել կոռուպցիոն սխեմաների մեջ կամ սպասարկել է նախորդ իշխանության շահերը, այսինքն ակնհայտորեն սա իր մեջ հանցագործության հատկանիշներ է պարունակում, սրա համար միթե պետք է իրականացնել վեթինգ։ Եթե կան այդպիսի տեղեկություններ, ապա անձը պետք է ենթարկվի քրեական պատասխանատվության։ Հիմնական հակափաստարկը երեկվա ակցիայի հետ կապված այն էր, որ դա սահմանադրության կարգի տապալում է, դակչի ձեր մասնագիտական դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ, դա համարվում է արդյոք սահմանադրական կարգի տապալում։ Կոնկրետ մեր փաստաբանական համայնքում կարծիքները, այսպես ասած, երբ փեղկվում են, կիսվում են,
Եթե շատ ձևականորեն օրենքի տարի տեսանկյունից դիտարկելու լինենք, կարող է նաև իր մեջ նման հանցականս պարունակել, բայց մենք քրեական օրենս գրքում ունենք 18 հոդված, որն ասում է, որ հանցագործություն չի համարվում այն գործողությունը, որը թեպետ իր մեջ պարունակում է քրեորեն պատճելի առարկի հատկանիշներ, սակայն իր նվազ կարևորության պատճառով հասարակական վտանգավորություն չի ներկայացնում։ Ես չեմ կարծում, որ երեկվա թեպետ կողմ չէի այդ ակցիային, և ես ինքս էլ դա դատապարտում, սակայն չեմ կարծում, որ երեկվա ակցիան որպես այդպիսին իր մեջ հանցակազմի տարերը պարունակում։ Եթե անգամ պարունակում է, դա հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։